Արցախը յատեղում է, Արցախը ոչ տաղալը, ոչ փոխալը, ոչ էլ գրալը, հենա յատեղ Արցախը։ Թուրքերը գրել էին, որ քեզ բռնեցիք ցմախ դատելու ուղք, վզիտ կտրելու ուղք, ես իմ գրում եմ։ Սաղս միատ հայիկ, մի բուրուսկ պիտի տրնակ, կաղողանանք, նորից վերականգնիք մեր հողերը։ Պիտի լավ բանակցությունի տանվի, այլ ոչ թա մեր մեջ երար ուտենք, վերևից դղասինա սանացիս, իրաց հողը պետք չի սանաց սանգլիա ուտումը, իրա։ 25 թվին հաստատ ես համոզված եմ թուրքի ռուսի մեջ պատերազմ սկսելու։ Ժողովրդը կգնան դեղապին մի պայմանով, եթե միջազգային խաղաղապահնի կաղն ենտեղ ու մեզ ստատուս տան ինչով։ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի և Արցախի Պաշտպանության միության նախագահ գեներալ մայոր Արմեն Հարությունյանին, շնորհակալություն պարոն գեներալ հրավերն ընդունելու համար։ Պարոն գեներալ, մենք գիտենք, թե դուք ինչ լայնածավալ աշխատանք եք իրականացնում Արցախում, ձեր ռազմաինացիական միությունը նախայլ անվանումով էր գործում, հետո անվանափոխվեց, թատրոնում ունեիք դպրոց, սովորում էին այնտեղ 16-ից 18 տարեկան երեխաներ, որոնք էլի հա պատրաստում էին նույն ռազմաինացիական ոգով։ Ինչ է լինելու հիմա այս ամբողջ աշխատանքները, երբ Արցախը այլևս թշնամու ձեռքում է, դուք Հայաստանում։ Կարևորի մասին, որ Արցախը յատեղում է, Արցախը ոչ տաղալը, ոչ փոխալը, ոչ էլ գրալը, հենա յատեղ Արցախ։ Մեր միության միջոցով ես ուզում միասնություն, ոնց եղել եք առաջ, միասին, ժողովրդի հետ միասին, կարողանանք, հավաքվենք, մի բրոց գանանք, որպես հին քեթողնի, հին կրողողնի, մեր երկրապահի տղաք են հին կրողնի, Սաղից գիտեն ճանաչման, Սաղորի իմացանը ես տղը մեկան համախամբալ մզետ, ու մուկ ուզում ենք այդ որպես հին կրողնի, քեթողնի, պատերազմի։ Մեզ նային մեր երեխեքը, մեր թորները, իրանք էլ մեզպես միասնական դառնա, ու մեր ղեկավարությունը կարողանա ճիշտ ղեկավարի երկիրը, որ այդ Ղարաբաղը, որ ասում ենք, այդ Արցախը, լի կոչում ոչ թե Ղարաբաղ, իսկական մեր Արցախը, կոչում մեր պապական հողերը, Արցախը նորից բնակվի հայաբնակի ժողովրդով, մենակ մի պայմանով լինի մեր գրականությունը, դպրոցները երեխեքը սովորին մեր լեզու, լինի մեր դրոշը ու մեր անկախությունը, թե կուս ստատուս տա։ Մարդկա կարող ասած լսի, ասի, Ղարաբաղ արդեն ճանաչել Ադրբեջանի մասը, ես, լսյանի, չէ, սաղ սկսիք տեղ մտածելը, դի չպիտի մտածի։ Հիմա այն միջազգային կա, միջազգային միջոցով, ղեկավարն իր որոշին, ոչ թե ստատուսը տա Ֆրանսիան հովանավորելու, թե Ամերիկան, թե Եվրոսայրնա, իրանց դիտորդներավը, իրանց խաղապահ զորքավը, Ղարաբաղը վերցնի իր ձեռը, ստատուսը դա, գնանք ապրինք։ Գնանք ապրինք ու այդքանը, որ ինչ ես ասում է ժողովրդի սրտանցում ասում, ես գիտեմ, որ ժողովրդի մեծամասնությունը տեղցում ասում, մեր հայկականությունը, մեր գրականությունը, մեր դրոշը, մեր ազգը, մեր հողը, ապրինք։ Սա նշանակում է, որ ձեր միությունը շարունակելու է գործել և նաև այդ երազանքով, նպատակով վերադառնալու Արցախ։ Այո, ես ես վերջերքում
Կանչեցի մեր նաչանիկ շտաբին, իմ զամեստիցելիս, առաջի զամեստիցելիս, իրեք հատ զամեստիցելիս, իրաց հետ խորհրդակցեցի, մեկը եղելա Իվանյանի դպրոցի տնօրենը, այս ուղադրությամբ Արցախի երկրորդ դպրոցի տնօրենը եղել, ինքը շատ թղթերատվել, ինչ իր մոտ մնացավ դպրոցից, գրքերատվել, այդ գրքերով իր հետ միասին սովորեցնում է ոչ թե 16-ից 18 տարի, 14 տարեկանից մինչև 18 տարեկան երեխեք էի բերել սովորեցնում է Արցախի նախագահի ազգային ժողովի որոշմամբ ամեն ինչով որոշած դպրոցի ես բացել էի, վերանորոգել էի պետությունը, այդ դպրոցում ահագին դասարանի կար, կաբինետ կար, ամեն ինչ Սլովյան ինձ համար սազդավատրեցին Արցախի ղեկավարությունը, այդ երեխոցին ես արդեն սովորեցնում էի իմ նկարնից սաղ Facebook-ում, Instagram-ում, արդ երկրա, դա Ֆրանսիա, Ամերիկա, այլ ընդ ցուստուալ տուտասացել կնի։ Այո, ոնց ու մետ երեխոցը հետ դասեր տանան, ոնց զորավարությունի տանան, ոնց սովորցնում, ոնց կարակել, մազ ռացիալ խոսել է։ Դաժը թուրքերը գրել էին, որ կեզ բրնեցիք ծմախ դատելու ուկ, վզտ կտրելու ուկ, ես իմ գրում եմ։ Ինչ մի 5 հատ Facebook ունեի, մի գրուպա։ Այդ երեխոցն այդ միասին ես օգնություն էի բաժանում ժողովրդին, մեր միության անդամներին, ոչ թե մենակ միության անդամներին, այլ դպրոցներում էլ էի տանում, այդ ռուսի մեքենաներով, քանի իրաց մոտ կար բեզի մեքենանի, մեր հայ բարերարների հետ արտասահմանից բերում էին սնաչալների, տանում էինք, բաժանում էինք, հետո վերջումով տեսակ որ չէ, ես ռուսների խտրականությունն անում, ինչու էր ուրիշի անուն բանալ, սկսեցին արդեն այդ օգնությունն էլ արգել էլ արտասահմանից գալը, Պրիչինա բերին, որը թուրքի հողարա Էսյան Էյան, հատե ժամանակ մուկ վերահանվանեցիք, դպրոց բացիք, ասի չէ, պետք է պատրաստվիք, երեխոցը սվրցնիք, պատրաստ լինիք, սա արդեն նասմել բոյա գնալը, որ եթե լիր եղավ, դեր հիմ կրված կադրվի ավիցեր, ասիսկ ես գիտեի, որ սա նասմել բոյա գնալը, պետք է երեխեքն է պատրաստ լինիք, կնանեցուն էլ կաչեցի, սովորցրեցի, ահագին կնանիք էի մոտուս, անդամագրված, որ պատրաստինի զենքը զիրավոր թերքին հետ։ Անգերվան, ինչ տեղի ունեցավ վերջին օրերին և ինչու ստացվեց այնպես, ինչպես ստացվեց։ Գիտես, սա պարզա, պարզա, ես մուկ մեր միությունը, քանի որ գրվում է կադաստրը, որ պետ ռեգիստրը, մու պեն ու գրումը գրացում, ուրյանք տսնում ընդի, որ մուկ քաղաքական գործերին հարունջք, ու մեր գրվում է, մուկ հասարակական կազմակերպությունը։ Հա, հասարակական կազմակերպությունը, այլ ոչ թե ինչու-որ կուսակցությունի հետ կապն իմս, չէ, մուկ սաղի հետ լավ, սաղ մեր մոտ կարա մուկ անդամագրվին, մուկ մեր մեջ համերաշխությունը պետի պահինք, եթե խոսքը լա գնում, այդ խոսքը մեկի միջոցով, եթե այդ խոսքը տանում է քաղաքական գործում, ես տարածում ենում իմ զամիրավոս, իմ նաչանիկ շտաբավոս և այլը, իմ ժողովրդավոս, թե ման ծրիմ, որ տղեք, ժողովրդ, մեր մոտ քաղաքական գործեր տանում չն, եթե ուզմուկ մեզ մոտ լինիք, սենցը, ծրտները մեզ գյուչում հիչ խոսում, բայց միությունը նրա համար է, որ համախմբվենք, կարողանանք մեր հողը պահենք, որը պետք է, որը չեղավ ու սենց ստացել, այդ հարցրեց այլից, ինչու սենց ստացել, համախմբված չէինք, ժողովուրդը մի քանի մասի էր բաժանված, մեկը փողի համար, մեկը չգիտեմ ինչի համար, համախմբություն չկար, չկար, դրա համար այսօրին ասած։ Գոնե հիմա կհաջողվի որևէ կերպ համախմբել, դուք տեսնում եք այդ հեռանկարը, հնարավորությունը։ Հա, ժողովրդից է կախված, ժողովրդը համախմբի կարիք, դա կապ չունի, թե ով է իշխանության ղեկին, եթե դու միություն ունիս, պիտի ենթարկվիս, իմ կաբինետը մոս
կախածեր հետևից պրեզիդենտի նկարը, ասում էին խի ես իրա նկարը կախել, ասա Արցախը պրեզիդենտ ուղում ա, բա ու Ալիևի նկարը բերեք տաղ կախել, բա ու նկարը կախել, հիմա այդ մտքը պիտի բոլորի մոտ լինի, ղեկավարը ղեկի նստած, ով կա, նրան հետ է պիտի ղեկավարես, միությունը պահես, բայց քաղաքական գործերի չխառնես, մեջ է դա, իմ ստողումս է դա, քաղաքական գործերի չխառնել, մենակ մեր միասնություն, այդ որ ասալ մեր բաբակա խոսքերավ քեթուկնի, մուք հին կրվով քեթուկը կոչում, ծառի արմատնի, որ կյանք տեսած, կրվնի անցած, միասին համախմբվենք, տարբերություն չտինիք, ով ինչ կուսակցությունից է, մուք սաղս կրվող տղեք, միասին դրիվին ցույց տանք, որ մենք կանք մեր երեխեքը, մեր թոռները, մեզ նային ու մեզ հետ միասին քայլին։ Պարոն գեներալ, Հայաստանում բազմաթիվ ռազմահայնասիական կազմակերպություններ կան եւ դժվար է ասել, հա, որ որոնք են քաղաքականացված եւ քիչ քաղաքականացված, նրանց այդ համագործակցությունը ինչպես եք պատկերացնում եւ արդյոք եղել են արձագանքներ նաեւ ձեր միությանը, չգիտեմ, թեկուզ աջակցելու առումով կամ միավորվելու։ Հա, ես Դավիթ Հաշեն քորս տունեի գնացել, դեռ կանած մի հատ նատովսկի ֆորումած պալկովնիկ մոտիկացավ ինձ, ասից Հարությունյանը դու չես, ասի հա, բա գեներալ մայորը լի, ասում հա ես լի, հա ասում ու գիտեք լի, որ քո գեներալը ստված մարտի դաստում չստալավ, իրոք իսկականից տրավոս գեներալ, կուզեի ձեր միությանն էտ համագործակցությունը անիմ, ես իրան ասիպած ձեր միությունը հինչ միությունը ալի, ինք ասից լի սենց ռազմագիտական ես իչ միությունը, ասի հա, ես պատրաստ, լրիվի հետ ոչ տա մենակ կս հետ, մենակ քաղաքական գործերի չխառնիք, ես ձգտելու են միություններին էտ համագործակցին, ովքեր քաղաքական գործերի չխառնի, եթե կրվող տղան, կրվող մարդը, որ հողի համար կրվում, իր հողը պաշտպանելու համար խառնվա քաղաքական գործերի, դա ճիշտ չի, քաղաքական գործերի քաղաքականության թող պարտք կառավարություն կա, պրեզիդենտ կա, վարչապետ կա, եւ իրանց հետ միասին նստածնի այդ հարցով զբաղվեն, մունք մեր հարցով զբաղվեն, եթե դա հենց լինի, օրինակալ միությունին աշխատին, սովորցնին, ուրեմն հալա որ ինձ նման մզնման լի, ասենք սովորցնի, նման մզնման, հիմնաչենիկ շտաբս Նիկողոսյան ուժեղ տղա է, ինքն էլ կադրվի ավցեր բանակում ահագին, ծառայած ինքն էլ տանկում էլ լալիս է, տանկիս, տանկի կողմում, ինքն էլ տանկիս, տանկ, հիմա այդ մարդը օպուտ ունի կրվի, ու ինքը ինձ այդ համամիտա, որ հա, քաղաքական գործերի մուք չպիտի բա, ու իմ եթա սպաննիս, իմ սպաննիս, զամերս, պալկովնիկ կա, պատպալկովնիկ կա եւ այլը, իրանք լսավ ինձ այդ համամիտ, ու հա, ճիշտ ես դու, պիտի քաղաքական գործերի չխառնվենք, մենակ երեխոցը, մինչև 70 տարեկան մարդկանց գրանցում էինք, որ տեսնում էինք ունակ, այդ մարդ կարի կրակի։ Հիմա որտեղ են այս մարդիկ, միավորվելու որտեղ է գործելու ձեր միությունը, պարոն գեներալ։ Այդ մարդկանց դան եք Սախենա ֆլեշկում իմ ջուբումս, որ ես գալիս էի, համկապետ նոտբուկ առել էի, համ նոտբուկ ուսուպ էի, ոչ իմ բանը ջնջալ չի, այ մարդիկ ֆորմետ վառում էին, այդ Թատրոնի շենքի մոտ որ դպրոցում էր բացած, նոր այդ վերջում վերանվանված դպրոցում էր բացած, դպրոցը դուրս եկած, գալիս տեսա մի քանի ջահելը տվեք, Նատովսկի ֆորմետ եմ վառում, արա ասի այդ վառում ու գիճանի գլիտ մոս տվեց, իմա աշակերներս կի ֆորմետ չկա հակնել, տվեցինք հետա, այն չուս ասում ձյաս չէ պիտա, մտածի սորձ տամը գետ հա չէ վառում, այս խես վառում, իստո կաղոտ կգալ ոկս պրնասի խետ ուեցի, տենց է չտվալ,
Ես ինֆորմացել եմ իր գեներալսկի, իմ ամեն ինչ դեր տաղտա Աբդուշակի, թեկուզ տղեքս գինես ասի ոչի բաղեր չէ, ասամ հա հա, բայց ես տաշորին դա գնի, դու ասաղիս հետ վեցա, նոբուկսը ծալատ էալ դիպլոմատիս, մեջ իմ պապքումս եկալա, ոտ ու սաղ դանեքս հենանդար, է, պատերազմիս ամեն ինչ նկարնի, վիդյոնի, պեն կրվի ժամանակ նկարած վիդյոնի էլ Սաղ վերցրեցի հետս եկա, այն ֆլեշկի մեջ էլ դրել, սա գցել եմ ֆլեշկա, սամանկա նոտբուքս թուրքերը վերցնին, մնալի սա, ու հետո գինիս ասում ասա, որ Facebook-ն ես գցում նկարնի, ասա կա բենի կամորջում կս կբռնին տանի, այդ ես մետի ծաղում, գինիս ժամանկի ծաղալ չոց ասա, Ասում եք գիտես քս բռնելու, ասում հա ամա գիտես սա ու ինչ է գետ մնորած հաս ու քս ծմա դատելու ես մինեմ Facebook-ը ոչ բացում է մի 10 հատ edge ունի սա քո նկարն դա քո աշակերտները դեր հələ մի հատ գողասանում էր ոչ է 14 տարեկանից 18 տարեկան սովորցնում ու թոքերի դեմ վե կռվին վե աղտիկ ստի հստանելու բայց բախտի բան անփորձանք հասնելը այդ ճանապարհով ես իբ տոս Կնոջս, թորնիկիս, տուս, ընկերոջ, մորն է, որ չմնանդեղ, տուս ընկերես, տա երևանում է, զանգիցած կարմուս մորս էլ պերի, մծ է հասակավքին է, մորն է վեցեցին, մի մեկենայով, իրանց ուղարկեցի, ես մեր գյուղացու մեկենա նստեցի, մի պարարկին, մի պարավ մարդ, կոտրած, որ դաղանգյալես է բուֆերի վեր բայց ցեշկա հին ճանապարհի դասը մի մեքենա կանա շուշիի մոտ մի մարդ ձեռսեն սենց անում կարող շոֆերն ասի կանացի ցանկ ինչ ասում օգնելու բանկա թափամաշինս լրվալա այս երեխոցը տանի աղջիկ երեխեքը ես մի կերպ կգամ ոս չնստին հա նստին հետո դեռ չամադա մամադա կողմա ախպեր ասի խոխոցը դե լավ դե խոխը կասի ձեզ բշոյր է պենաս Ես ժորը մի կետվեն եմ, մի կողմս անք չամադանի պենս հաղորդ, ու երես էլ պահած եմ ուլան, ասամ նկատելու չունի, ես միշտ բեղարավում էլ, ու անքոն ես ծոշա հին շոհեր եմ հակալ, եկյակ հասի կաղկարը կամ ուջու, հենց հասակ ես էր ոխոցը, ասի եթե մաշինից հանին, մանին իմ կամ ձեզ ես վախքվիշլի, Ես հեք սկսին լացել է, ես վրաց է ասում ուսպակոտիս, ուսպակոտիս, ես թուրքը նարասից պրախածից, ես կանացիս ես լի, ստու գալ է, անցկացի կեցի, ասի պարկա, ստու բաղտս պեի, իս էլ ճիշտ ասած ուժեղ հավատք որի աստու դեմ, հիշկալ ինձ պրկոմ լինում կողքան գինըս կամ հարսս ասի պապա մալադես գրիցի սահանիս ասում դրա ես չում տա աստոց ավերևից հոգնամ։ Ու ոտ հավատքը իմ փոքուր ժամանակից է խաչերից, սրպերից, ու միջև հիմա էլ էդ հավատքը, ոն իմ սրպեր խաչերի գնում, ու ամեն մի հաջողությանս համար ասում պարկ աստոց։ Պարոն գեներալ, 4 պատերազմների միջով եք անցել, երևի ամենադաժանն էլ 44-օրյա պատերազմն էր, վաղը հա տարելիցն է արդեն, դուք վիրավորվեցիք 44-օրյա պատերազմին, մենք գիտենք, որ Երևանում պառկած էիք, ու հետո նորից հետ գնացիք, ինչու? Հա, գիտես, առաջինը հողոն այնց ձիկտուղ, ես ուրիշ կարում չմամ, այդ մեկ երկրորդը հայինաս էր, մարդը կարել չի առած հողի մնա, ու երեխը կսը դղեին, այդ մեկ ճիշտը խոսի, երկրորդը հողս ձգում էր, ես կարայիս տղել բունայի, պատերազմը հաշման թաղամ, հվերաս մաթա մնացածի նման ասի ես տեղ տոմտովեցիք, չէ, ես գնացի Ղարաբաղ ընդեղ ասեցի, ես ես կան պատերազմում անցալ, պատերազմի հաշմանդամ խնդրումում ինձ աջակցիք տոնտակ։ Ես է պրակերտում ասացին, որ կացիգորի եք կալի սստի, պատերազմի հաշմանդամ, եթե ընտանիքը մեծա,
առաջնահերթ նրանց կտալիս։ Ես իմ տղաս Աձենիս ընտանիքում էր, երեք շուրջ եկեին։ Երեքն էլ այս մուկայիկ, մուկան տղայիս հետ։ Ասի դե մուկ տղա մուկ վեց շուրջ լի, երկու ընտանիքի պայ, մի հատ սարքեցի գոնետվես, ես լսալում որ տալիս, լի սեպական տներեք վեցնում տալիս, դա է բարարի փողը։ Ասին հայնատես ծրագիր կա, գնա տունը ճարի, գանք չապինք տանք կս։ Գնացի տունը ճարի բերի ծուստուվեցի, իրակեքին չապին, հլ է տանտերը ասում էր 100,000 դոլար, բայց մեզ հասնում էր 90,000 դոլար, հովետ ընդղ չգիտեմ, 18 միլիոն, մին ընտանիքին տալիս էի 18 գումարին 90,000 դոլար, տնոյը տանտերը համաձայնվեց, որ եկին չապին, մապին, սա թղթերը պատրաստին, ուժեր փողը դուրս գրած, տված հիմնադրամի, որ տան տունը առող վարճակը լինի, դրցը մնաց։ Ու ես կուզեի մի հատ այդ մասին Փաշինյանը իր այդ գործին զբաղվող մարդիկ զբաղվել իմ մենակ մեր ընտանիքի։ Ահագին մարդ կա Ղարաբաղում, որ տները պիտի առնեին տային, այդ փողեն այն նադրամը, հիմա այդ մարդիկ անտունում։ Առաջնահերթ այդ մարդկանց տունը այդ փողը վառի, որտեղ դա բարերարների փողը, տան այդ մարդկանց։ Ես այդ կուսեր կասիմ, որտեղ հանցով այդ փողն էլ չի վաղավանին, որտեղ կաշարակերներին ահագին փողեր են կերալ, այն այդ հարցերն են զբաղվում, ով ինչքան գրավ ինչ, դե մու քանի որ քաղաքական գործերի խառում չեք, ուզում եմ թեմային անդրադառնանք, թոթա որոշին պետությունը համապատասխան կարոցնին, ում ինչ հասնում, ոնց հասնում ժողովրդի տեղավորին ու գլխավորն էլ, այնա որ միասնություն ունի մեր մեջ։ Հիմա որտեղ է գործում ձեր միությունը, պարոն գեներալ, եթե կա այդպիսի տանիք, չգիտեմ, տեղ։ Հա, ես որ եկամ Երևան, առաջնահերթ գնացել եմ քաղաքապետարան, ՊԲ-ի բաժնավ, պաշտպանության կողմով զբաղող մարդիկ կան դեռ, որոնք պաշտպանության նախարարության կողմից նշանակված են քաղաքապետարան։ Իրանց մոտ գնացի, իրականից ընդունեցին, ասենք ես որ ասեցի ով եմ, ասին հա, քեզ ճանաչում ենք, մեր Արցախի գեներալներից, որը որոշելա, որոշումը կա Արցախի պրեզիդենտի կողմից և ազգային ժողովի կողմից հաստատված իմ միջում։ Իմ դեմ մարդուս եկավ, ինձ հանդիպից գնացինք քաղաքապետարան Երևանի, դե նստեցինք, խոսեցինք, իրանք ասին, որ մուք իմանում ես, այստեղ պետրեգիստրը մը գրված ալի, քո միության անվանվալա դպրոցի, որ երեխոցս ուրցն մեր 14 տարեկանից 18 տարեկանը, Հայաստանի Արցախի պաշտպանության միություն։ Հա, հիմա դա գոյություն ունի, ես տղան աշխատավարձը մլած տնալիս, ու ինձ ասին աշխատավարձը կստանաս մինչև նոր տարի, հետո նոր տարուց հետո նորից բալ, հա։ Ես նեղ ասեցի, որ ես գույքի, մույքի նեղ բանի ես մանի, համա դե Արցախը ես վերա ուծույս, թե ինչու է դե իրաց միջի մանի, դա անորոշա միջև կաբինետը պենը կես համար տեղավորին, դու մենակ աշխատավարձը ստա, հետո կաբինետը կլնի, հետո կտեսնա, քո առած գործերի ցույց կտաս, գործիդ համեմատ աշխատավարձնի շտատերի մատերի հետո կլնի։ Դե գործ չտաս, ոնց Արցախը մը լալի, դեր առաջնահերթ ես իմ ջուբաս եմ դեր աստղան դղանց վետո պրիտ էր մրիտ էր, բարյար կարարդվես արտասահմանից կամպյուտուրնի բերավ, տվավ, եվ այլ է տրալըք մի հատ ընտանիք ու կարեց գոյատևիք, հազարից ավել մարդ անդամագրիք ու շարունակիք մեր գործներությունը։ Այստեղ էլ ասից նույնը պետի լինի, ասի բա ես որտեղ գնամ, որտեղ նստի կաբինետ, որտեղ տալիս, ասից հիմի գադրությամբ պիտի դիմիս բանը, այդ կամանդոսով է նստում է, դա պիտի գնաս, դա այդ մասին խոսիս, կասիս է մուկ ու կողարկալ կեզ, դա
Այս համուկը կզանգի, կասի։ Դոշաֆի։ Դոշաֆի, հա։ Ես գնացի Դոշաֆի տնօրենի մոտ, դեռ հանդիպեցի կոմանդոսի տղին, հա, փաթաթվեցի, դե ինքը ճանաչում է, կոմանդոսի իմ քավորս է եղել, առաջի պատերազմի ժամանակից իմ հրամանատարս էլ էր, իրա տղանից ճանաչեց, լավ ընդունեց, նստեցիք, զրուցեցիք, ասիք լավ կլինի։ Դոշաֆի տնօրենը ասեց, ես կհանձնարարիմ Եջ միացինի Դոշաֆի տնօրեն կա նրան, որ քեզ առաջի հարկից մի հատ տեղ տան է նստից, հա, ու հետո գնացի Սասուն Միքայելյանի մոտ, չէ, հանդիպեցի Սասուն Միքայելյանին ու ասելի, դե քանի որ ես երկրապահում դելում գրանցված, Շուշի Վեցյանի միության հանձնաժողովի նախագահ ես էի ժամանակ ու գրանցված երկրապահում, որպես երկրապահ վկայականսել կա։ Դե որպես երկրապահ ոչ թե միությունը, այլ պետականորեն միությունը, բան չի լինում, ոզնդ հասարակական չի, դու պաշտպանության ենթարկվում, բայց մենք համագործակցումք ՊԲ-ի հետ։ Իրանը մոտ գնացի, ասի բարևեցի ու խացավեց տեսավ, ողջում, առողջում, խոսեցինք, ասի սենց բանը, Հայաստանի Արցախի պաշտպանության միությունից, ես սենց Դոշաֆի միջոցով բացում Էջմիածին քաղաքում, ստեղ Դոշաֆում գալով գնամ, կզնեցի միասի ախպերություն, համագործակցություն, հա, պարոկան, պարոկան, իրա ձեր տուրիստը, տենց ասի պարոկան, ձեր տուրիստը, Դենք է դի հին անմով այնց հիշում, լի տանգիստ արմեն, համա տանգիստ արմեն հաշ չկա։ Ձեր տվավից հետ ես գնացի Էջիմյացին, դեղ հանդիպեցի բոլոր են տողոցը, հին կրվող տողոցն եմ հանդիպեցի, դղի միության նախագին էլ հանդիպեցի, դղել է շատ ուրախին, ընդունեցին, նստեցին այդ նիխուսեցի, ասի սենց մոտ միտք ունեմ, սենց նորից այդ հազարը քանի հոգին հավաքին, գան իմ շուրջում, միասնանակ, ու մանավանդը ինքն էլ ինձ ասից, որ գիտես մեր մոտ մենակ Էջիմյածինում 20,000 Ղարաբաղցի կա, ասի ոչ ասպա քաղաքապետը տեղակալ է, իմ ժամը սա ու համ էլ տեղակալ աստեղ։ Պարոն գեներալ, տեղամիջոցով է իմացան ինքը։ Այս համախմբումը ժամանակին նպատակը հետևյալն էր, հա, պահել Արցախը, պաշտպանել սահմանները, հիմա ինչ նպատակի շուրջ պետք է տեղի ունեն այդ համախմբումը։ Հիմա միասնական պետք ենք, դու ես ասում, այդ միասնությունն է, որ ինչ անենք, պատրաստիք, ժողովրդին հավաքիք, պատրաստիք, միասնական դառնանք, այլ ոչ թե ասիք, ես մինի ես իշ կուսակցությունից, այն մինի ես իշ կուսակցությունից, բասենց, բան հենց, չէ, միասնական պիտի դառնանք, այն կխնի, ես պիտի կցիք, ես մինը, այն մինը, ես մինի շատ ունի, այն մինի խելք, ես մինի, այն համագործ, ամեն մի հատ գործի, հենա քննություն կան, քննություն տալողնի կան, պարակորով կա, սուրջա կա և այլը, դրանք զբաղվելու ուներ գործա։ Մարդիկ լահանդի լսնում են իրած կողը ամեն ինչ, ու դրանից գալիս ատատերվում, այն միջև այն դաժի Արցախցի, Հայաստանցի։ Չէ, չէ պիտի լինի, Սևանցի, Սևանցի, Արցախցի, Արցախցի, Գորիսեցին, Գորիսեցի, Քյավարցին, Քյավարցի է, Էջիմյածինցին, Էջիմյածինցին է, բայց սաղս մի հատ հայիկ, մի բռուսկ պիտի դառնանք, կարողանանք նորից վերականգնենք մեր հողերը, հեշտ ձևով, վեշտ զոհորյալ, դեղը պետք է արդեն այդ կառավարական գործիչնին, այդ ստրատեգնին և այլ արտասահմանի հայերի հետ միասին համագործ խելքի տա, այդ թղթաբանությունը ա, թե ոնց ա, թե ինչ ա, կարողանան առած պատերազմի, այդ ոչ ես առաջուց ասի Ղարաբաղը, հենա իրա տեղում փախալ չի, այդ Ղարաբաղը միավոր օբշեստվին հետ միասին գան այն եզրակացության, այն հաստատության, այն ստորագրությամբ ու փեչատավ, որ ճանաչում ասենց,
Թեկուզ գուբերնիա, թեկուզ միացյալ նահանգների էշինչ մասը, թեկուզ Ֆրանսիայի էշինչ մասը, դիտորդությամբ, ու դեղ անպայման լինին արտասահմանի բոլոր հենատի միջազգային բենկա, միրատվոր չկա. Միջազգային միատվորեցին կան Ղարաբաղ կաղնին, ժողովրդը հանգիստ գնան դեղ ապրին։ Կարծում եք Սարսափի միջով անցած Արցախցին կրկին կվերադառնա։ Հա, որի մոնա ապահովությունը կա, մեր լեզունա, մեր գրականությունը, մեր դրոշնա, մեր ապրելատեսակերտնա, թուրքը քիթե չխոցի մեր բնակչության մեջ, մեր ապրելատեսակերտի մեջ, լրիվ էլ կգնան կապեն։ Ուտակ հետա քեշտ է անելը, ձեղ հարկավորը բանակչությունին, այդ վերասը մարտասահմանի հայերով, խլլացի պրոֆեսորնի կան, ամեն ձևի մարդիկ կան, որիաց խելքը հերիքում է տա անին թղթաբանությամբ, փեչատամ, առած զոհերի, կարելի է տա առած, հիմա սենց վիճակն է։ Մանավանդ իմ լսելավ, իմ այդ ներքին, թե կարթելավ, փաստաթղթերավ, գրությունավ, ռուսը գլոբալնի թողում չի, դեղ թալանալի թորք, պահամա, դել կամ իմ պրիչինավ պահամա, վախ ունի ինքը արտասահմանից, Ֆրանսիայից, Եվրոսայուզից, վախ ունի, ուզում չեն, խոցին կթնի, սպասողական վիճակը։ Սե սպասողական վիճակը պիտի լավ բանակցությունի տանվի, այլ ոչ թա մեր մեջ իրար ուտենք, վերևից դղասինա սրանցից, իրաց հողը պետք չի սրանց սանգլիար ուտումը, իրա հետ կսկի հաշտ ու ամեր ասկարով չին իրար հետ ապի, ու մեզ թողին նա պարազվով սուզվի կամ էլ ինգի դամիչ, չէ, պետք է մուկ միասնակ արտանակ, եթե մուկ միասնակ արտանակ, թուրքերի մեջ կրված կա։ Հեսա կտեսնաս 25 թվին հաստատ ես համոզված եմ թուրքի ռուսի մեջ պատերազմ սկսելու։ Ու ասի ինչ համար։ Թուրքը ասելու ավսո ստորագրության վեճի եկալա 25 թվին դուրս եկ։ Ռուսինը ոչ չունի նման դուշկա։ Ուզում էլ չդուշկա, ինքը մտալան դեղ ու մնա։ Դեղ իրար հակնվելու, հետո այդ թուրք ասկյարնին, այն թուրք Ալիևի դեմ մարդի կրվել Ալիևի հետ բունդ բարձրացնելու։ Վեր ինչ արիր, որոդի ինչ արիր, ու այսքան մեր երեխը կսպանեցիր, ես մինեմ էլ ռուսն եմ, ողորը չի տալիս։ Գիտես ոնց, հեղափոխություն կլինի Ադրբեջան, հա։ Ստեղ մուկ վետ համեր աշխինիք, դեղ իրար ուտեն, ստեղ ռեյտինգը բարձրանալու է, դեղ ընկնելու է, ու ոչ մեկ չի ուզելու կրվի։ Ռուսն էլ տեսա արդեն իրա դեմա, մզա ֆորատլան ասի եկիք։ Ամենայն դեպս Ալիևը դեռ իր հաղթանակներն է տոնում, հիմա էլ պատրաստում է երրորդ պատերազմի երրորդ տարեդարձի հետ կապված շքերթի ու հոխորտում է, պարոն գեներալ, մենք կարողանալու ենք ի վերջո մեջքներս ուղղել ու չգիտեմ, արդեն մի քիչ նաև ուժի դիրքերից հանդես գալ։ Հա, եթե միասնականնի կարելու միասնականությունը պետք, նույնց մասով, պիտի քաղաքական գործերի խառն ինվեջ, ոչ թե մենակ իմ միությունուս, այլ մնացած միությունին, եթե մուկ ամեն մարդ իրա գործն անի, նույնց մասով, Պարակոս, Շուջա, Փաշինյանը իրա գործն արի, մեկը իրա գործը, մեկը իրա գործը, մեկը իրա գործը, ոչ մոկը ոչ մի խոցի վեջ, հատե այդ ժամանակ կկարենք մուկ մեր նպատակին հասնիք, եթե միասնակ անենիք, նորից եմ ասում։ Ու մունք միությունին պիտի քաղաքական գործերի խառն լիներ։ Հա, ես համաձայնը է ամեն մարդ ու իր մեջ, իր խոքի մեջ, իր անը։ Թող իր խոքի մնա իր մեջ, իր ընտանիքին մնա իր ընտանիքը։ Իր զսպած պահին, իր նայելով համերաշխությունը տենց է լինում, ու համերաշխությունը ստեղծվի։ Աստվածաշնչումը խոսք էր կարգերված, որ բարի միշտ հաղթմա չարին։ Ես իմ կյանքի օպոտալ եղել են նաև մարդիկ, որ այդ մարդկանց դեմ ես ոնց որ աստվածաշնչումն է գրվում, բարիությունս հրալում, ու ես հաղթալ եմ այդ բարիությանը։
Եղելա ժամանակ, այնքան լավություն ու մորալ։ Արալամ, ոչ որ մեր պապիկնյասը, գցավ ջուրում, ու չեմ սպասալ նրանից պատասխանը։ Նա թողոր գնացել է, երևի մտքում ասած կինը ախրկա, այ աշխատավարձ է հանել այս փող տուվել, տես մի քանի դեպի եղել է։ Վերցրել փողոց, տվալը միան գնացել է ու ասալ ու փակ Աստծո, թող գնամ մարդը ապրի, կավեր ձեքին։ Լավությունը մորա մտածաղջում ու այդ լավության պատասխանը ստանամ։ Ու Աստված վերջում բերել է առաջ, հատևել կներես ինձ հակարի կամուջով է անցանում, նորիցում ասում, Ղարաբաղում պաշտոնական մարդիկ կային, ասում էին, մեր շուշ ղեկավարը Գրիգորյանը մքային տգեցի, իրա մոտ նստած մի մարդ հալալ, ասում է, գիտես, դեթե որ խանում ասե գեներալս, գիտես, հակարի կամուր դանչնորա կասնի ստավ, սա բռելու գլուխտ կտեին, իսել ասի կայր չլնի կտեին, հնարվեր է Աստուծ կողքը, այս Գրիգորին կողքիցում էր բանը, շուշվավաճակազմի պետը, ասից ճիշտ ասում Արմենը, մարդ եթե դու խավա հավատք ունի, ամեն տեղ ասում է, ամեն ասում ուկ Արմենը նոր չկ ճանաչում, տես քանի պատեր ասում է անցա, ու ամեն տեղ իր այդ վրա ասում է իր մաքրությունը, իր ռիսկովությունը, ամեն տեղ գրեցել է իրան պահի, ու այդ ասողով ասել այս ակը ասներից կտեսնաս Հակարի կամուջում թռնլանում։ Հիմա այս մարդին պատահաչում, ասամ էտ պատահեմ ստասում, ասիմ տեսի, որ Աստված են ակա, այդ ես չում անցալ, Աստված է օգնա, ես կարողացալ եմ ասնիմ։ Ու ամեն մի հաջողություն առարմուկներից համար պահելու, այդ վեր լավությունը մորակցալ ջուրուտ ու հիմա եկալ առաջ, դա ես սովորալ եմ իմ պապիկներից ու իմ կյանքիս, ես փորձալ եմ կյանքի ընթացքում, լավություններ առել, գրեցալ հաղթարնույց իմ ասում, այն շարունակում պարգևատրել, հա, նաև որոշ մարտական ուղի անցած ներկայացուցիչները և ոչ միայն, կբացեք փակագծերը հիմա, ովքեր են արժանանում այդ մրցանակների, պարգևատրումներին։ Հա, այսօրվա դրությամբ խոսքի մարդկա ասում է, այս պարտված երկրում, ինչ մեդալ, ինչ պատվոգի։ Ես մի հատ օրինակ բերեցի, այն որ ասում Էջիմիածինը Վազգի համա, Փաշինյանը եկալա ինքը անձամբ մասնակցալ ու առաջի տեղ բռնածին մի միլիոն դրամ պարգևատրել, այն վազորներին 500,000, 300,000 լիվին տվեցին, նրա համար որ լավ վազելա, լավ կռվողին դա կապ չունի, պարտված երկրում թե մենք իրա գնահատականը պիտի ինք ստանա, ինք հետ մեդալին արժանի է, պիտի ստանա, հա, մի քանիս թողին պախեր, մի քանիս ես է, մի քանիս լավ, նարանք մնացել, բաց են անող են, չպիտի մորանալ, ժողոր, անող է համար պիտի անի, որ ես որին չհասնիք, ինչ կատարվից, ես կարիմ ասիմ բարձրաձայնել, ասիմ մարդիկ կային, չկրվեցին, քարաշոսորյա պատերազմին չմասնակցեցին, պատճառաբանելով ես այն ես ուշում խորանամ, նոյ չեմ ասում։ Բայց դուք այդ տարիքում մասնակցեցիք։ Ես հա երկրորդ կարգի հաշմանդ համլինելով գնացի նորից մասնակցեցի իմ ունակությունս, իմ գիտելությունս բանակի համար, որտե կարեցի փրկեցի, որտե կարեցի ինչով կարեցի օգնեցի, վիրավորվեցի, Երևան Էջիմիածինը հիվանդանում էլ բուժում էի։ Ու այսօր ադրությամբ էլի եթե պետք լինի, եթե պետք լինի, եթե կռավ լինի, ոչ թե պետք լինի, պետք լինի պատասխան ապրել, էլի պատերազմ լինի, էլի առաջիններից մեկը, ես մնան իմ պատերազմ ընկերների հետ միասին, են հին կռվողների հետ միասին, գնալով մեր օպոտը ցույց տակ, մեր դուխը ցույց տակ, որ մենք զինվորի կողքին կանգնում, զինվորի իրան լավ ազգում, հետո իրանց բացատրում, ոնց անին, ինչ անին, խոճապը չմատնեին,
Վազգուզում է ճիշտ հայադետագնդին տարակին, տեղ կարիք ասինք սեր դիկավով ինս տեղ ընդեղ, դեղ է կալի, որ կարիք, է քանի տարի տանկեն հրամանատարը մորա, եվ այլ, եվ այլ. Իս չորս պատերազմները ինչով էին իրարից նմանու տարբեր ձեր կարծիքով? Չորս պատերազմը տարբեր նրա համար, առաջի պատերազմը միասնական հաղթեցինք, որ միասնական է կլա։ Ապրիլյանը միասնություն չեղավ էլի, միասնություն եղավ է, ենձևի չեղավ, որ առաջին ուներ։ 44 օրյալ ես պարզասի մարդի կլար, ես ասահամատի ես կինամլի, դու էլ եք ինգ ասահա դուախակս վեք կինամուս։ Ինք թուալա պախալ, ես կեցալը վիավորվալ, բայց աստությալի ինձ պահալա։ Ես վերջինը չգիտես, թե ինչ կատարվեց օրոզի մանակություն իրար մեջ չէ, այն մի օր անել իզուրա, դեվրտը ենց ալնելու, ազնելու եք է մի օր ուղը գարվեց, կենա մի դրում աս սաղ տայիք են երեխեքն է սաղ կմնային, են ութասուն հոգև է բեզինի տարակեցին տարակրեք սաղ կմնային, խե բեզինի վրա տարակողնին գիտես ոնց են տարակալ, թուրքը հայ մետրի վրա նստացել, դիկա ուղը մաս, ոչ թե ոտկա բաց, ոտ է որ Ստեփանակերտը ակրուժիտ է նրան, այդ քշերը սա իրանք կրակն վարա, որ տես քիշքանըք մուտի կնստաց, կրկժան է ես ապրում, ես իմ տան մուտի իրանք կրակ էին վարլում, այդ նույն բեզինի տավը էլ է մոտի կնլալ իրանք, այդ նույն մոմենտը հենց ուրոտալա, այդ ձենի տաղ իրանք զաժիկած էլնի մի հատ խպան, ապանա չես նապեր խպի, մի հատ զաժիկած էլնի ավտամատա, դմ տուալը պայցեցերան։ Եվ մարդիկ կալ, որ խոսում, խոսակությունից, այդ մոմենտ ես մոտիկ չմլա վեյասիմ, ես եմ տսալ, բայց մարդ կալ ժուրյուսն Հեսա զուրյուսները կաղաքըմը Երևանի մեջ և այլի տղեր, լսվելու ատա, այդ մարդիկ էտ հու է տսալ, ասել, որ հա իրոք տսալը, տա սարկած թուրքի կողմից, սարկած պայթուն է եղան, մի անգամ էր 800 հոգի, 200 զոհ, 200 հոգի մահացին, 600 հոգի է միջ հիմարին են բուժողը, եթե հազնելուվին, ես էտ դա այդ այնչ տանջում լի, թե ես նովից եմ ասում, քաղաքական գործերի խարում չկմոգ, բայց ես այդ խոսկը ասում ու է, իրոք ճիշտ ալի, դու սաղ ժողովորդին խոսկն է, այդ է մենակ իմս չի։ Հի մի անգամ ես չտվերքան ամեն դեպքում տրամադրությունները հոգեբանական նաև ինչ իրավիճակ էր և արդյոք հնարավոր էր գոնե Ստեփանակերտը պահել։ Հնարավորությունը ես վերջինը ասում, 19-ից հետո էլ հնարավորություն չկար, վերջինը։ Եթե դաժը Հայաստանը մարդիկան լսալումլի ասում ուն Հայաստանը իրազորքով չոքնից։ Եթե ծախացա, ոգնել չում ոգնել ոոց ալի, զույուչ ուրուր խարցնումս ասմոն ծախացա, ծախացա, սաղ ծախացա, ոսու ծախողներին չենք արամ, հայտնաբերին, ոգերին, դետը համար ասում, հենա համար պատասխանում արմիննիկա, նախագիքը, իր ասմիրությունավ զբաղույին, եվ այլի, եվ այլի, եթե ամեն մարդ իրա պաշտոնին համապատեսխան ճիշտ մարքոր աշխատի, ամեն ինչ, հիասնի ատրնական, պարզ ատրնական, ամեն ինչ իմանալուվա, ասացասողու թե դատա, թե պատիժակ կստանան, ժողորդու մի ասնական կտրնակ, մի բրուս կտրնակ ու մի ասին կկարողանանք մեր հողերի հետ վերադարձնիք, նորից ում ասում, կարիք դաժը առասպարապատերազմի
եթե միջազգայինը տեսնա մուկամեր աշխակ ու ռուսկ թոքի այդ բրին, դե այդ մումենտը մուկ առաջկ։ Ժողորդ է կգնան դեղապին մի պայմանա, եթե միջազգային խաղապահնի կաղնին դե ու մեզ ստատուստան իչով։ Շարունակելու եք ձեր փորձով կիսվել պատանիների երիտասարդների հետ նաև Հայաստանում։ Այո, այո, շարունակում ու մինչև հիմա զանգում են, հասե հիմա եմ իմ ձիվորնից տեսնում են, այդ երեխեքը սաղոր զանգում են, պարոն գեներալ երբ գանք, պարոն գեներալ որտ է գա, կրե սաղրին ասալոն, որ Երևան քաղաքում դոսաֆի միջոցով, որտեղ կամանդոսը նստում է, դոսաֆի միջոցով կարիքից գտնիկ, ես ամստեղ եմ ունում համերգի միածինում, կարիքից գտնիկ, կակ, ներկայանակ, գրանցիկ, եթե ես այդ մոմենտ եմ էջի միածին լինիմ, ստե դոսաֆում չլինիմ, կամալուսին տաղանա գրանցել ուստեղ հայկը, էջի միածինում էլ հնանդեղ էջի միածինի միության նախագակա, որ գնակնդեղ ներկայանակ, իրա մոտ գրանցելով, թե դոսավ թնդեղ, հինք ռողորնին, են ջահելնին, լրիվ ով ուզումա գրանցվի, գա գրանցվի միատեղ միասին, միասնակ անտրնակ վկայականին ստանան, իմանան, որ իրանք մեր հայրենիքի համար կան, մեզ հետ են միասին ու մեր վերևի Աստծո օգնությամբ մեր հողերը հետ եք վերադարձնելու։ Մեզ միայն միասնությունն ու այդ ամուր ոգին բավարար է այսօր հաղթելու, եթե ոչ հաղթելու, այլ դիմանալու գոնե։ Հա, տայա, տայա գլխավորը ժողովրդի մեջ, հիմա ժողովրդը խուճապ է մատված, իրանք չեն, շատերը չեն իմանում ինչ անին, ոչ անին, նեղ վիճակը մոնը, այս տան գները բարձրացելուն, արա ինչ տները, ես 250,000 դրամ ունում մեջի մեջին, 250,000 դրամ, մարդիկ կան վատ տղնապում, վատ մարդիկ կան Ոսլովյան լավ չի, պետությունն էլ հնա իրանը կամաց-կամաց անում է, ես կխնդրեի պետությունից, մի հատ ուշադրություն դարձնի, հատուկ բանսարքի, հմսեք կամից էդ, որ գնա ստուգին, ով իշկա, հետո ես տների, ով որ վարձերը բարձրադենիմ, նա վրա նալոգ տինի, թո պետությանը վարձտա, որ կարի պետությունը թոշակնի տավ և ոգնի և այլի և այլը, եթե դու տանը նստած կուտոնը տամս, հալասի զրուցա գնում, ասմա մարդկա գնում այդ պատեկավ տոնու վեցնում, ասմա մի արցախ չկտամ, փողը կտամ պետության տոնը կդրնա իմս, ասմա տենց էլ նա։ Հիմա ուզում հետևական լինի, որ այն մարդիկ, ովքեր առիթից օգտվում են բարձր փողերը վերցնում, այդ մարդկանց անից պետությունը նալով պահի բարձր տուն տալու համար։ Ցածրատուն ու տամ, ով ցածրատամ նա նալով չտա, ով բարձրատամ թո նալով տա պետությանը, այդ նալովը գնա բազմազավակ ինվալիդ հաշմանդամների ֆոնդը մտնի, որ այդ մարդկանց կային պենսիատան և այլ և այլ։ Այսօր ամեն ինչ շատ խառնվել է իրար, հա, անձնագրի խնդիրից մինչև կարգավիճակի հարց, ամեն ինչ քննարկվում է, քաղաքականացված է հասարակությունը 100%-ով, պարոն գեներալ, իրականում որն է առաջնային խնդիրը այսօր Արցախցու։ Առաջնային խնդիրը այն է, որ ապրող Հայաստանի մարդիկ լրիվ էլ ուզում են լավ ապրեն։ Եթե Ոսլովյան լավ դնին այդ գրարման միջոցով, եթե ուզումս փախստական մնաս, քեզ փաստաթուղթան փաստականի, թո փաստաթուղթան մնաս, եթե Ոսլովյան լավ դնում քաղաքացիությունը ստանում, քաղաքացիությունը ստանի, ժողովրդը սրտավ դնի, ով նայա ուզում նա ընտրի, ով նայա ուզում նա ընտրի, դե մտա զորով ասելու չուն, ստիպողական ասելու չուն, ստենց կամ նայց, ու նհենց Ոսլովյակ դնի, որ ժողովրդին ձերտա, այլ ոչ թե նհենց Ոսլովյակ դնի, որ ժողովրդը ստիպված համաձայնվի, ինչ-որ ստորագրի, չէ, խիտարկանություն չլինի, մաքրություն լինի, ժողովրդը ինքը ընտրի, ուզում է փախստականի իրավիճակ, թե ուզում է քաղաքացիական, եթե տենց է։ Իհարկե, եթե սաղին տներ տան ու խոսք տան վեր տներ տներ ապահովելուն, ով քաղաքացիություն ստանա,
Հայաստանի Հանրապետությունում, սաղնեկը գրացույին, ստորագրին, տներ հերթագրին, տներ տան։ Համել սաղերը ազատ հող էր, հետո ասում են, ես կամ մլարդ ես տղեց եկավ, ես կամ մլարդ ես տղեց եկավ, ես յան, են յան։ Հարաբաղին, ասում են Հարաբաղի վրա մենակ տարվա ընթացքում 60 մլարդ փող արա գնալիս։ Հայդե մի տարի այդ փողը էր տան չկարաբաղցուց 60 մլարդ է, դրա թող 60 չէ, 50, 40 տեղեցիք սարքեց տներ, տվեցքեն, ասա ազատ տեղ եկալի։ Ասում չվ Երևանի միջի, գիտցել Երևանի միջի տաման երկու սենյակ, ռայոնում տաման իեք սենյակ, շնչ խոսքի, մի քիչ ավելացում արտոնությունն նրա մեջ տալ, եթե օզումս ռայոնում ապրիս, մի սենյակ ավելատան տուլու, եթե Երևանի մոտի կսուզում ապրիս, մի սենյակ պակասա տալիս, դու ժողովրդու կտրեցի, գնումս գյուղում ապրիս, կամ գյուղամեծ տղապես, կամ ռայոնում ապրիս, ընտրի, արևելություն տինի, մարդիկ, ով աշխատասերա գնալովա գյուղում ապրի, ով թոշակի աթոշակատերայի ամի սենյականության պետ Երևանի միջին հավուզարապի, հինա պատերած մաշման թամնիկա, իրա կնոջոտ կոզի մի սենյականություն Երևանը մոտապրի, որդև ինքը մենակայի թոշակ ստանա, մարդին է դիտովեցիք դու, հատե տհենց որ տանտները, մարդիկ լապլավ ապահով կապրի։ Ինչ անել, որ նաև գիտակցության մեջ հարության սա կարողանանք հասցնել, որ սրանք բոլոր ժամանակավոր լուծումներ են և Արցախը չդառնա, հա, Նախիջևան, Արևմտյան Հայաստան, որ այդպես մենք ուղղակի սկսենք երազել ու նպատակ չդնել և չվերադառնալ, չհասցնել։ Դա պետք է թե արտասահմանի հայեր, թե Ղարաբաղը Արցախից եկած։ Դերևս այն պրոֆեսորնի կան և այլը մարդիկ կան, որ լավ բանակցություն տանին, նույնց մասը, առանց պատերազմի կամ թեկուզ քիչ զող տալավ, մեր հողերը ետ վերցնի, հողերը ախսած տղել հալ առաջնահերթ Արցախ, որ չդառնա Նախճևանը, միասնությունը պետք և այդ գիտուն մարդկանցը ճանապարտալ, չխանգարին, բանակցությունը թե ինչ է այդ միջոցով, անին, անին ու գան հասնին այդ եվրոդատարաններ պենավ Ադրբեջանի սխմին, Ադրբեջանի ստորագրել տան, որ համաձայնա երկրի խաղապա միջոցով, այդ միջնորդներով, զորքով, ստատուսով, թե կուզ բունում այդ նույն տղը, բայց ապահով է ժողովրդը։ Եթե աշխարը միտված լիներ նման ինչ-որ բան անելու, չէր անի ժամանակին արդյոք, չէ որ այս ամեն ինչ ինչ տեղի ունեցավ, նաև աշխարի լուր համաձայնությամբ տեղի ունեցավ։ Հա, գիտես ունցավ, որ օրինակ շատ էր խողորանում մկմ ես ժույցի մեջ, քիչ համանում գա կարդեն քաղաքական գործերի ու խառնվիք, քանի որ ես խոստացալում ու Ղարաբաղում էլի չէի խառնում, դաժե մարդիկ սա ղեկավարին իմանում էին, ու ես խառնում քաղաքական գործերի, մեր Շուշվա վարչակազմի ղեկավարը միշտ էլ ասում էր, որ հալալ Արմենին, որ ինքը խառնում չի քաղաքական գործերին, կարող է մարդկանց հասկացնի, որ դա չի ստիա, եկել է միասնություն, իսկ միշտ չէ նստում է խոսում միասնություն է ձգտում, միասնությունը լավ բան է, պիտի մոռանաք հինը, ինչ կա պիտի մոռանաք, ու կտասլացում եմ մոռացիկի, ես իմ կյանքի, իմ ես մարմինից վրա եմ ասում, մարդ հալել ինձ կծավա, բայց ես նրա ծմրալ երկրորդ անգամ կրեց աչետ մարդը կծի, հալայի կալա ներողություն խնդրել, ժրուցավ ասում է կծալած, ոչ թե իսկ անգամ, ես իրան հասկացրալ կուլտուրական մարդկանց միջև, վեր
Ticile, peș chili, kyank. Sânsa. Եթե դու տենց ապրես, Աստծո հավատ կա, Աստծուս կողետալները, ու միշտ բարին ա գալու քո առաջ, դու ապրի բարիով, ետ մարդիկ կան, ես որ ասես, թա դի ուժը հավատացյալ եմ, չէ, ես բայց միշտ Աստվածաշունչ կարդում, այն որ ես կարիմ, անիմ նաև անում, ու կյանքն փոշմանում չու, եթե լրիվ մեզ պես անին, Վերջում գալովուք հասնինք նրա, ինչ մուկ ուզում ենք ժողովուրդը, լավ ապրել մեր հողում, ու գիտում մարդկանց պիտի գնահատենք, վեշտ է արհամարիք։ Մարդիկ կա քյամը սաղորը հոտում խմում, մարդիկ կա քյամը նստում մտածում, որ ոնց անիք վեր… Երկիրը պրկենք։ Պրկենք, հա։ Հիմա այն ուտո խմողը սաղորը այնա չի իմանում, որ երկրը մա։ Են ոչ որ մեկը կարող Արաբախ ասում, ես գիպսի մի շանում ասում, ասես տեսաղ եմ ասա։ Հս անդաղ խմում ապրծնում առավոտ աշկերը բացում նորից խմում, դա այն է հինգի ամբորդ է։ Ու խոսում չի իմանում ինչ ախոս։ Տես մարդիկ շատ կա, բայց են գնհատ ու սաղորը մտածում ախողը համա, մու ժողորդուս էլ պետի նրան գնհատիք, պետությունն էլ պետի գնհատի, վետ մարդը իր այդ մտածածը Բաժանի սաղին, սաղը սեմինտե, կարիք տա հումցոր ասաց լինի։ Այդ լինել էլ դժվար չի նորից եմ ասում, համախմբվիք, 25 թիմեն կտեսնած, թուրքն ա, ռուսը իր հետ կռվելու է։ Եվ այդ մոմենտին մուք առաջ գնալու ու փշալերի դնիք, այն հին կռվող տղոքը կարողուն հաստատին և ես ած նստած հեռուստատուսները չին, ես եմ իպեն ասիմ հիշի, որ դղ էլչիբե իրար ուտում էին, այդ ժամանակ մեկ ահագի առաջ գնացիք, ու թուրքերը ենքան չեն դիմադրը, մեքենանի լսված սաղ պախրում էին, ես տանքի վրայում վլեր հիշում, օպցեկավոս հիշելիս, հլաչինը մտնելիս, շուշուի Զարոս լուկա, Զարոս լուկ նաբիլարա քարի տակա վերևը։ Մուքը սխնախեց, մուր տեխնիկը քավը նկյալ սկլակշերը հղըցը հսկելիս, վե գորժոնի մաշինալա կինալիս, կամանդալն էլ ալա կամանդոստովալա զին մեկենաններին կրակինք, միրնիչ ավտոբուս պեն պեստովիկ կնակ։ Արդը թուրքերի իմանում է, որ զին վածին, կրակումոք միրնիչ եծանին, բայց սա պախա, թողիք Ախան գնացի, հետո մտանք, պախնում էի, խոճապ էին է մատված, ու և դաշը, ավելի շատ տհեց, այդ կամանդոսին ծրագիրը օգտագործեցիք, կարողացակ մուկ քիչ զոհտանք, բայց հողեր գրավի քաղտիք, հիմա այդ նույնը մեզ մոտակատարվամ, թեկուս Ասի դրա մասին խոսիք էր, բայց ստացվեց, գրվեցիք խոսող, ու դա քաղաքական քաղաքական։ Հիմա պիտի սպասիք այդ մոմենտին նորից, 2025 թվին լինելու ատա հաստատ, ատա ասում, ժողովուրդ, հիշեցիք, թուրք ռուսի է այդ բռնելու, ռուս շատ աֆերի ժուլի ազգա, խաղագիակ ես միամի, դա խլոնկա շատ, համ խլոնկա, համ աֆերիստա, համ էլ նիգազայակ, այլ ասած։ Պտի սպասիք այդ նիգադյայի, մյուս նիգադյայիների հետ իրար ուտեն, մուկ մերի անիք։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։